ես կալանքի տակ էի, եւ օրինակ դատավորը որոշեց, որ պլաստիկ ինչ-որ բաներ պիտի անեմ։ Ոչ մեկին դա չէր մտածում։ Երբ որ ես բանտում եմ, երբ որ մի դատավորից մյուսն էին փոխանցում, 2-2.5 ամիս չէր մակարդակում։ Ոչ մեկին դա չէր մտածում։ Ողջամտություն եւ այլն, եւ այլն։ Իմ կաշվի վրա ես այս ամենը զգացել եմ։ Եվ ես չեմ կարող այն տակ նայել ձեր գործողությունները, շատ կներեք։ Սա ուղղակի, որ ասում է, պարավա իմաստն չի գլուխը եկած, այդ հանգամանքը կա։ Իմ կարծիքով նաև այն լսումները, որը կազմակերպվեց մի գործով, որը այսօր դատարանում է, իհարկե դա ուղղակի փորձ է ճնշում իրականացնել այդ ճանապարհով դատարանի վրա։ Ես այլ կերպ դա չեմ գնահատում։ Բոլոր ուժայիններով, ամբողջ իրավապահ համակարգի ղեկավարներով եւ այդ լեյտմոտիվը եղել է հետեւյալը՝ հրեա ձգձգվում, բացահայտված է, թե բացահայտված չէ, պետք է բացահայտել։ Բայց ոչ ոք չի խոսացել, ինչը բացահայտել։ Սպանությունների մասին չի խոսում։ Ուղղակի պետք է գործը բացահայտել, վերասական։ Ենթադրվում է, որ բացահայտվելու այս Պարոն Քոչարյան, ուղղակի ես նույնիսկ արձագանքելու համար չեմ անում։ Ուղղակի ուզում եմ, որ դուք նաև մեր աչքերով փորձեք այս իրավիճակին նայել։